Շատից ասենք այս որոշումից, ես ճիշտ ասած դիտասենք այսպես սпасելի եւ ես մի քիչ մտածում էի, որ դատական համակարգում կգտնվեն մարդիկ, որ կփորձեն արդարությունը, հա, պահել։ Ես էլ դատական համակարգում նման մարդիկ կան, բայց այդ մարդկանց վրա նման գործերը չեն մակագրվում։ Սա մեկ փաստ։ Երկրորդը, եկեք մի պարզ համեմատություն անենք։ Ուրեմն Հայաստանի Հանրապետությունում տերորիստական խմբավորման անդամները, հասնած ռերի մասին է խոսքը, դատավաճառի հրապարակումից հետո, ընդ որում դատավաճառը դա 15 տարի, 12 տարի, 7 տարի է, շուրջ 1 տարի ազատության մեջ ման են գալի, միջև կմտնի ուժի մեջ։ Այսինքն երկու ոստիկան սպանած ռազմական հեղաշրջում փորձ կատարելու մեջ մեղադրվող անձինք ազատորեն ֆրֆռում էին Հայաստանի Երևանի փողոցներով, կազմակերպում էին հանրահավաքներ եւ փաստորեն որևէ վտանգ չէին ներկայացնում հասարակության համար, իսկ Արմեն Գրիգորյանի պես մշակութային ոլորտի ներկայացուցիչը փաստորեն նման վտանգ է ներկայացնում Նիկոլի համար։ Իհարկե պետք է նախ եւ առաջ շնորհակալություն հայտնել թե Արմենին, թե մեր բոլոր ընկերներին, որոնք այս պայքարի բաղկացուցիչ մաս են, մեր հետ միասին շուրջ 4 տարի պայքարում են։ Եկեք նաև վերհիշենք, որ 3 Իգոր Խաչատուրովի դատական նիստը պետք է ունենի, եւ դատավորը ուղղակի չներկայացավ դատական նիստի։ Սա գիտեք ինչ հայերենում երևի բարերը սպառվում են, սա զավեշտից էլ բետար բան է։ Իսկ ոնց կարող է դատավորը չգա նիստի։ Ասեմ ավելին, որ դրանից հետո այդ նույն դատավորը ուներ 1 այլ նիստ, որին նա եկավ ու մասնակցեց։ Իսկապես։ Այո, այո։ Դրա համար պետք է մենք բացահայտ սանձարձակություն։ Սա բացահայտ, այո, բացահայտ սանձարձակություն է եւ այդ առումով։ Լավ, ես ճիշտ եմ ասում, իրենք մի պատասխան լավ են գնում։ Տեսեք, սա տարածում է ամեն ինչ անում ենք լավ։ Իրենք լավ են անում, բայց պետք է նաեւ իմանան, որ մենք էլ ենք լավ անում։ Ուրիշ լավանողներ կան։ Ուրիշ շատ ավելի լավ անողներ կան եւ օրինակի համար այսօր համացանցում շատ արագ տարածվում է, թե ինչպես է մի հայկական ընտանիք վրեժընթիր եղել մի մարդու հետ, ռուսական միջոկ քաղաքում, որ տաքսի վարորդին մեկը դանակով հարվածել է, այնուհետև այդ տաքսու վարորդի որդին եւ թորնիկը վրեժընթիր են եղել, մեկը դանակով է խփել, մեկը կրակել է։ Հիմա այս ուժը տարածվում է։ Այո, հիմա այս իշխանությունը պետք է հասկանա, որ հարթակը, որ այսօր ստեղծված է դիմադրության շարժման տեսքով, այդ հարթակը իրականության մեջ այս իշխանության ողջ մնալու երաշխավորն է։ Տեսեք, ֆիզիկայի օրենքները երբեք չեն փոխվել, չեն փոխվելու։ Էներգիան չի կարող ուղղակի կորի, էներգիան պահպանվում է։ Դիմադրության շարժումը ստեղծել է այդ էներգիան, իշխանապողության էներգիան։ Այդ էներգիան սպառել, այդ էներգիան ոչնչացնել, զրոյացնել այլևս անհնար է, քանի որ այդ էներգիան արդեն ստեղծված է, եւ Նիկոլը դա շատ լավ հասկանում է։ Խոսքը գնում է նրա մասին, թե ինչ նոր դրսևորումներ կստանա այդ էներգիան։ Իհարկե վերջնապատակը Նիկոլի ձերբազատվելն էր, եւ այդ նպատակին դիմադրության շարժումը դեռ չի հասել, բայց ես կասկած չունեմ, որ հասնելու է, քանի որ ստեղծվել է արդեն բավականին լուրջ ենթակառուցվածքներով շարժում, որը պետք է անի որոշ վերապոխումներ, նոր թեզեր մտցնի, միգուցե նոր բանախոսների այդ կան, բայց այդ շարժումը անկասելի է, եւ այդ առումով Նիկոլը եւ իր բոլոր դիմակիցները պետք է քաջ դիտակցեն, որ գալու է հատուցման պահը։ Մի քանի հարցեր եմ ուզում, հա, ձեզ հետ քննարկել Մովսես Հակոբյանի հայտարարություններից, կարծում եմ բավականին առնուկահարուցի, հանրապետ տեսակի դեր հնչեց, գիտեք, շտաբի ղեկավար չունենք եւ ասած այս կառուցվածքային փոփոխություն իրականացնելիս օպերատիվ կառավարումը իրականացնելու շտաբի պետը, դա շատ սխալ է, ըստ որում ես կառուցվածքային փոփոխությունը ինչ որ փաթեթը ներկայացված է, այլ ես տակ չի դառնում, թե ով է բանակը ղեկավարելու, ինչու են, հա, իրեն գնում էսպիսի քայլերին, եւ ավելի ուրիշ մեկ կոպիտ սխալ քաղաքացիական կազմակերպություններն են գնում ներկազմակերպելու, շինարարություն իրականացնելու, չգիտեմ, այնտեղ հրամանատներ փորելու եւ այլն եւ այլը, սա եւս մեծ սխալ եւ վտանգավոր բաներ համարում, խնդրեմ։ Տեսեք, ես անդրադարձել եմ Մովսես Հակոբյանի հարցազրույցին, եւ ինձ համար այդ հարցում ամենակարևոր կետը այն էր, որ Մովսես Հակոբյանը բառացի հայտարարեց, որ նոյեմբերի 9-ի փաստաթուղթը ամբողջությամբ չի բացահայտված մեր հասարակությանը, նույնիսկ ասեց, եթե իմանաք, թե ինչեր է մեջը գրած, Նիկոլը տուն դժվար թե հասնի։ Ինձ մոտ, որպես Հայաստանի հանրապետության քաղաքացի, ասեց, մաս է համզում
հայրենիքը։ Այո, ինձ մոտ հարց է ցակում, ինչի մասին է նա խոսում, 1, երկրորդը ինչի նա չի բացահայտում, այն ամեն ինչ գիտի, 2, եթե իր համար այդքան կարևոր է Արցախը եւ մեր բանակը, ապա ակնհայտ է, որ պետք է ձերբազատվել այս իշխանությունից, որպեսզի կարողանանք փրկել թե Արցախը, թե մեր հայրենիքը։ Իմ մոտ այդ երկու հարցն են առաջացել եւ ես կոչով դիմել եի դատախազությանը եւ ազգային հանրապետության ծառայությունը անապահ սկսել քննություն եւ բացահայտել արդյոք Մոսես Հակոբյանի ասածը ճիշտ է, միգուցե նա ստում է, ես չեմ կարող ասել, բայց եթե նա հայտարարում է նման բան, ապա դա պետք է ստուգվի, արդյոք մեզանից թաքսում են եւ արդյոք նոյեմբերի 9-ի փաստաթուղթը ունի այն իրենքից փաստաթուղթեր, որոնք դեռևս բացահայտված չեն մեր հասարակությանը։ Ավելին, բանակի մասին խոսելուց, այսօր նորություն տարածվեց, որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը կրճատել է պաշտպանության նախարարության 750 միլիոն դրամով կրճատել է զինվորական հոսպիտալների համար նախատեսված գումարը։ Սա կրկին եւս մեկ նոր խայտառակություն է, սա Ալիևի պլանի ի կատար ածելու եւս մեկ քայլ է, քանի որ գաղտնիք չէ, որ Ալիևը ամենտեղ նստում եւ հայտարարում է, որ նա պահանջել է, որպեսզի Հայաստանի Հանրապետությունը չունենա լուրջ ժամանակակից բանակ, այլ ունենա ինչ-որ small professional, շատ փոքր professional բանակ, եւ կարծում եմ այդ բոլոր քայլերը դրան են ուղված։ Մենք մի կողմից ասում ենք, կարծես թե փող չկա, դրա համար կրճատում են 750 միլիոն դրամով, մյուս կողմից ազգային անվտանգության ծառայությանը միլիարդավոր դրամներ են ավելացնում, ոստիկանությանը միլիարդավոր դրամներ են տալի, ընդ որում մի դեպքում գումարը նախատեսված է թշնամուց պաշտպանության համար, մյուս դեպքում գումարը նախատեսված է հայից պաշտպանվելու համար, որտեղ ոստիկանության եւ ազգացված լրացուցիչ միջոցներ իրականում ուղղվում են ինչի վրա, որպեսզի հայը չկարողանա Հայաստանում հետ վերցնել իշխանությունն իր ձեռքը։ Այսինքն մենք մի հանգրվանում ենք, երբ որ թրքահապատակ իշխանությունները գնում են բոլոր հնարավոր քայլերի իշխանությունը պահելու համար, եւ որպես միակ փրկողակ դնում են ազգային անվտանգության ծառայությունը եւ ոստիկանությունը, բայց ստեղ էլ պետք է ավելացնեմ, որ ես չեմ կարծում, որ ազգային անվտանգության ծառայությունում չկան պարկեշտ եւ իրենց պաշտոնին ամբողջությամբ համապատասխանող անձինք։ Իհարկե կան, եւ ես դեռևս լիահույս եմ, որ հենց այդ անձինք դատախազությունում նման մարդկանց հետ միասին ի վերջո կգործեն այն, ինչ պետք է անեն։ Իսկ դա է կկալանավորեն Նիկոլ Փաշինյանին Հայաստանի Հանրապետությունը դավաճանելու համար եւ ոչ միայն իրեն։ Տեսեք, մեր հանրության մեծ մասին խաղաղության թեզ այս լոզունգով կարողացել են մոլորեցնել եւ խաբել, որ հավատում ենք, որ Թուրքիայի հետ կընկնենք, կպայմանավորվենք, ճանապարհները կբացենք եւ հրաշալի դրախտային բաներ կլինեն։ Այսպես մոլորեցնելով 4 տարի եւ մեկ էլ հանկարծ Արարատ Միրզոյանը հրապարակային Լավրովի հետ հանդիպման ժամանակ ասում է նախապայմաններ, Անդրանիկ Թևանյան ճիշտ էր նկատել, ուրեմն կամ դուք ի սկզբանե դավաճանեք, շատ լավ իմանալով մոլորեցել եք, կամ տխմարդ հերուս տգետ մարդիկ եք, որ այս պատմությունը ինչ է հուշել դրա վրա չկենտրոնացաք, 4 տարի շարունակ ասում են, թե ինչ է մեզ սպառնում Թուրքիայի հետ ճանապարհները բացել եւ այսպես Կիկոսի պես դատարկ ջեմով, դատարկ գլխով գնալ, հա, ինչ որ բանաստին ինչ է մեզ սպառնում, հիմա խոսեցին, ինչու հիմա խոսեցին, ինչ է սա նշանակում, իսկապես ձեր կարծիքով դավաճանական բան է, թե իսկապես տգիտության նշան է։ Մենք պետք է հասկանանք, որ Հայաստանի Հանրապետությունը չունի արտաքին քաղաքականություն։ Մենք ունենք տարբեր պաշտոններում թարած անձինք, որոնք ուղղակի արտասանում են այն ճառերը, որոնց իրենց ուղարկում են տարբեր հաշարագրական կենտրոններից։ Մինչ այդ վերջի ասուլիս Արաբատի ինչ էր տեղ ունեցել, ինքը ազգային ժողովում, թե ինքը, թե Նիկոլը, թե Ռուբինյանը բոլորով պնդում էին, որ թուրքերը ոչ մի նախապայման չեն դնում եւ Հայաստանի եւ Թուրքիայի հարաբերությունները կարգավորվում են առանց որևէ նախապայման։ Իսկ դուք այդ հիշում եք այդ մակոնց անունով այնտեղ։ Իհարկե, որ ասում են, որ չի խառնվելու Թուրքիան պատրաստված։ Բայց տեսեք ինչն է հետաքրքիր, թե այդ ժամանակ, թե այսօր եւ Թուրքիան եւ Ադրբեջանը Հայաստան-Թուրքիա հարաբերությունները փող կապակցում են թե Արցախի հարցի հետ, եւ թե ցեղասպանության չանշման։ Դա միշտ է։ Միշտ է եղել։ Որսը անգամ տեսեք, Սերժ Սարգսյանը հայ-թուրքական հարաբերությունները Ալբանդիանի հետ որ տանում է, դա գեր խնդիրը, նպատակը, որ առանձնացնել Ադրբեջանից եւ Արցախին հիմնախնդրից Թուրքիան, եւ փորձել այսպես եւ
տեսակ անգամ այդ կամ ջանքեր, արևմուտք, ամնը, դա չստացվեց։ Ուր մնաց դուք հիմա ծեծված, ջարդված, կործանված բանակով, գնաք մի հատ Թուրքիայի, վայ, էս ինչ մի դրախտային։ Գիտեք, մի հետաքրքիր բան կա, տենդենս կա այս վերջի ամիսների ընթացքում Նիկոլի իշխանության կարկառում ներկայացիչները, պատգամավորները անընդհատ սկսել են համեմատել ՀՀ 2-րդ, 3-րդ նախագահների Հայաստան-Թուրքիա հարաբերություններում այեղած ճառերը իրենց այսօրվա իրականացած է։ Եվ ժողովուրդը կարծես թե որոշ դեպքերում հավատում է այդ ասացներին։ Ժողովուրդը պարզ մի բան պետք է հասկանա, թե 2-րդ նախագահի կառավարման 10 տարիների ընթացքում, թե 3-րդ նախագահի, Արցախը մերն էր։ Արցախի խնդիրը ռազմական առումով լուծված էր, կոպիտ ասած մնում էր թղթին տակ։ Եվ այդ ժամանակ Հայաստան-Թուրքիա ցանկացած ստորագրված թուղթ հաղթանակ էր լինելու, քանի որ Արցախը մերն էր այդ բանը։ Այսօր իրականությունը կտրուկ փոխվել է, այսօր Արցախի 75% օկուպացված է, եւ այսօր Հայաստանը Թուրքիայի հետ ցանկացած թուղթ ստորագրելիս վտանգի տակ է դնում մնացած 25%-ը։ Կրկնում եմ, առաջ մենք հաղթացինք, այսօր մենք պարտված ենք։ Եվ համեմատություններ տանել 2-րդ և 3-րդ նախագահի արածների և այսօրվա իշխանության ուղղակի անտեղին է, քանի որ իրողությունները ամբողջությամբ փոխվել են։ Չես կարող համեմատել, չկա համեմատելու եզր, հա, դա պետք է նախ և առաջ հասկանա։ Հստակ մի բան կա, իհարկե, բոլորն են հասկանում, որ պետք է հարևանների հետ փորձել հարաբերություններ ունենալ, բայց մեկ բան է, ապահով սահմաններով, կայուն բանակով, կայուն պետության, տնտեսության բանակցությունների, մեկ այլ բան է ծեծված, ջարդված, ստորացած, փլուզված վիճակում վերադառնալով ձեր հարցին։ Դա գնում է, դա չգիտեմ, ոդքերի տակ։ Վերադառնալով ձեր հարցին ասեմ հետևյալը, տեսեք, եթե ես ասեցի, որ Հայաստանը չունի արտաքին քաղաքականություն, ինչ նկատի ունեմ։ Մենք գիտենք, որ վերջի օրերին բավականին լուրջ լարում է տեղի ունենում Թուրքիա-Հունաստան հարաբերություններում, նույնիսկ չեն բացառում պատերազմական ինչ-որ գործողություններ։ Բացառում են, բայց դա ամեն ինչ հնարավոր։ Հիմա արդյոք Արաբաթ Միրզոյանին Արևմուտքի իր տերերից մեկը զանգել է և ասել է, գիտես ինչ, այդ հայ թուրքականը հլը մի քիչ ձևեր թափեք, մտեք բանի մեջ, հլը Թուրքիային մի քիչ նեղելու հարց կա, հասկանում եք, դրա համար մենք պետք է հասկանանք, որ չունենալով արտաքին քաղաքականություն դու դառնում ես խոշոր խաղացողների մարիոնետը, և մի օր քեզ ստիպում են դու մի բան ասես, մի օր ուրիշ բան ընդ որում միշտ իրարակ ասող, այդ վիճակում հայտնվել է Հայաստանի ողջ իշխանությունը, երբ որ Նիկոլը գնում է Բրյուսել մի բան ասում, գնում է Մոսկվա ուրիշ բան ասում, Լավրովը գալիս ասել լրիվ այլ բան ասում, ու ընդ որում այս հարթակում մեր հայրենակիցները պետք է հասկանան մի պարզ իրողություն, մեր լավը ոչ մեկ չի ուզում։ Մոռացեք, որ Հայաստանի Հանրապետության լավը մեզանից բացի ինչ-որ մեկ ուզելու է, եթե մենք չենք ուզում մեր լավը, ապա բոլոր խաղացողները, խոշոր, լինի դա Ռուսաստան, Ամերիկա, Միացյալ Նահանգները, թե ցանկացած այլ երկիր, մեր փոխարեն մեր լավը չեն ուզելու, հակառակ իրենք փորձելու են օգտվել մեր թույլ, պարտված, դեբիլացած վիճակից և ստանալ մեզանից մաքսիմալ մանրամիտեղ իրարվա առևտուր են անելու մեր աշխին, որը տեղի չի ունեցել վերջի 20 տարիներին։ Երկրության համար փարուխի կամ միակ թումբի, չգիտեմ ինչի համար։ Որում փարուխի մասին էլ շատերն են խոսում, իմ ունեցած տեղեկություններով փարուխում վիճակը հետևելն է, Ռուսաստանի խաղապահները շրջապակել են ամբողջությամբ այդ տարածքում գտնվող ազերի զինվորականներին, և եթե սկզբում այնտեղ շուրջ 700-800 ադրբեջանցեր կուտակված, այս պահին խոսքը գնում է մոտ 50-60 ադրբեջանցու մասին։ Բերի ողեր կան, անմշակ վիճակում են, մարդիկ վախենում են մտնել դաշտ, դատարկված է, այսպիսի վիճակ է, այն էլ այսքան հանձնված երկրում, հուսանք, որ դա էլ կրկնում եմ, մենք շատ լավ հասկանում ենք, որ Անժելա ջան, ձեզ դիտում են օրինակի համար, հա, մի միլիոն մարդ, բայց ամիսի 9 միլիոն, բայց Նիկոլենք օրեցօր ստեղծում են նոր լրատվամիջոցներ, ել չեմ ասում ինչպես են աշխատում իրենց ֆեյքերով, և իրականությունը ստացվում է այնպիսին է, որ մեր հասարակության հասարակ ներկայացիչները օրվա մեջ տեսնում են 2 հատ Անժելա, 1500 հատ Նիկոլ։ Եվ ես իրոք դժվարությամբ եմ մեղադրում այդ մարդկանց, որտեվ իրենք բոլորը գիտնականներ չեն, որոշները ունեն թերի կրթություն և ուղղակի չեն հասկանում ինչ է կատարվում։ Սա իրոք պրոբլեմ է։
Մենք իշքան է փորձեմ ժողովրդին։ Մարդը բաց ուղեղ ունի, չէ՞, ասես հաց ա ուտում։ Այս հացին տալիս էր 150 դրամ, հիմա տալիս է 220 դրամ, բայց կարող ա։ Տեսեք, եթե դուք օրինակի համար Այն արի տղան կամ էլ մեկը կար, տարան հիմա չկա։ Սպանեցին։ Եռաբլուրում այսքան մարդեր հիմա քառապատկել է, այս պարզ բաները կարելի է հասկանալ։ Տեսեք, բարդություններ կան։ Ասենք վերջին դեգեներատը հասկանում, որ պատմականորեն այս ազգը Թուրքիան, հա, կոչվում է։ Նախորդ ձերյուրը շատ լավ ասաց, որ կամ անբացատրելի բաներ, սա իրոք անբացատրելի բաներից է, բայց եթե օրինակի համար 200 անդ մեջ 100-ը նայեք, դուք կհասկանաք, որ գների թանկությունը իրոք խնդիր չէ, որտեղ ամբողջ աշխարհում ամեն ինչ տոն է, դա տոն է, հասկանում եք, եթե իմ համակցիլը գնում եք 600 դրամով, դուք պետք է բան լինել, ներքին մեծ պայծառ, որ ունել եք, գիտակցել, թե ինչ տոն է ձեզ նվիրել Նիկոլը։ Դուք օգտվելով այս առիթից, ես ուզում եմ անպայման կոչով դիմել մեր ժողովրդին, որպեսզի ոչ միայն վաղը, այլ միշտ մասնակցեն դիմադրության շարժման հանրահավաքներին, ոչ մեկին թող չթվա, որ Նիկոլի նշանությունից հեռացել է հեշտ է։ Տեսեք, շատերը կրկին օրինակ են բերում, այ առաջին նախագահը շատ խոհեմ գտնվավ և դուրս եկավ պաշտոնից, ինքն էլ իր հարցազրույցներում, ասում է, որ ես չգնացի քաղաքացի ական պատերազմի, ցավը տանեմ քեզ, ամբողջ երկիրը այդ ժամանակ մերժում էր, երևի Լևոն Տեր-Պետրոսյանը մոռացել է, թե ինչ էր կատարվում Հայաստանում նախ իր ընտրությունների ժամանակ, որ ըստ ամենայնի կերծվել էին, ընդորում կերծվել էին ամենաստոր ձևերով, բացի դրանից մենք բոլորս հիշում ենք, որ 100 հազարավոր մարդիկ դուրս էին եկել փողոց Լևոնի դեմ պայքարել։ Այսօր հյուրերիցս մեկն ասեց Վազգեն Սարգսյանը, քանի որ ինքն ասեց պիտի Արցախ ասելով մարդը գալիս է իշխանության միացում, ասելով գալիս է իշխանության հաստատվում է, պատերազմը հաղթում են, ասում է, չի, Արցախը դիտանք Ադրբեջանին էս կարգավիճակում։ Լևոն Տեր-Պետրոսյանը Վազգենը իրեն հեռացրեց պաշտոնից ու այս դրամար Վազգենի սպանեցին։ Տեսեք, Լևոն Տեր-Պետրոսյանը, այո, Լևոն Տեր-Պետրոսյանը հեռացավ այդ պաշտոնից, քանի որ իր հենց իշխանության ներսում գտնվող մարդիկ, սա շատ կարևոր է, ընդ որում ուժային, հա, մարդիկ, ինչպես նաև նախագահ Քոչյանը, որ այդ ժամանակ ստանձնում էր վարչապետի պաշտոնը, այդ մարդիկ ուղղակի ինեն ասեցին, դու պետք է գնաս։ Այսօր այդ մարդիկ գլխավոր ասողին, հետո սպանեցին, հետո էլ տեսեք, այսօր այդ մարդիկ իշխանության մեջ չեն։ Դրա համար Նիկոլի գնալը բավականին բարդանում է, որտեվ ներսից իրեն ոչ մեկ չի խանգարում իրագործել իր թրկապատակ բաները։ Իսկ ձեր ասացին ավելացնեմ, որ մի քան օր առաջ իմ այլ մի հարցազրույցում ասել էի, որ հոկտեմբերի 27-ը ինչու էր տեղի ունեցել։ Տեղի ունեցել մի պարզ իրողության պատճառով, որ Հայաստանում ստեղծել էր մի աննախադեպ վիճակ, երբ որ նախագահական երկրում թե նախագահ, թե ազգային ժողովի մեծ ամասնությունը, որ այդ ժամանակ ղեկավարում էին Կարեն Դեմիրճյանը և Վազգեն Սարգսյանը, երկուսն էլ միակարծիք էին, որ Արցախը չի կարող որևէ կերպ սակարկությունների առարկա դառնալ։ Եվ ակնհայտ էր, որ տարբեր երկրների հատուկ ծառայությունները, ընդ որում նաև Թուրքիայի, պետք է իրագործեին հրեշագործություն և նժարի վրա հետևյալն էր. սպանել նախագահ Քոչարյանին մեկ հոգու, բայց այդ դեպքում մնալու էր շատ ուժեղ ազգային ժողովի, հա, իշխանություն, իդեմս շատ մարդկանց, հա, քանակային առումով, այսինքն այնտեղ լինում էր Վազգեն Սարգսյան, Կարեն Սերոպիչ և այլ մարդիկ, թե սպանել այդ բոլոր մարդկանց, թողնելով նախագահ Քոչարյանին միայնակ և վստահ լինել, որ նա չի կարողանալու պահել իշխանությունը։ Դրա համար որոշում կայացրեց գլխատել ազգային ժողովում Հայաստանի պետականությունը, այն հուսով, որ նախագահ Քոչարյանը չի կարողանա պահել իշխանությունը, բայց իեճուկս թուրքական այդ հատուկ ծառայությունը իրագործած պլանի, նախագահ Քոչարյանը կարողացավ պահել իշխանությունը, ավելին նա կարողացավ հետ բերել երկիրը զարգացման դարաշրջանի և այդպես շարունակեց, հա, մինչև իր պաշտոնավորման վերջը, հետո նախագահ Սարգսյանը շարունակեց դա և հետո ցավոք սրտ 2018 թվականին արդեն Արևմուտք և Թուրքիան գործի դնելով իրենց բոլոր հնարավոր գործիքները կարողացան հասնել գունավոր հեղափոխությանը Հայաստանում, իհարկե կարող էր և արուն թափել, պարզ աստծո չի թափել, բայց իրենք հասան իրենց ուզածին, տեսեք, հասան ուզածին և արդյունքում մենք ստացանք այն, ինչ ստանալու էինք, թե Լևոն Տեր-Պետրոսյանի մնալու դեպքում, թե 2008 թվականի մարտի 1-ի
իրադարձությունների արդյունքում, եթե Լևոն Տեր-Պետրոսյանը գալի շահունցան, մենք կունենանք նույնը, թե հոկտեմբերի 27-ից հետո տեղի ունեցածը էլի դրա համար էր, սասնած ծառերի արածը էլի դրա համար էր, այսինքն մեր երկրում անցած 30 տարիների ընթացքում բազմաթիվ փորձեր են եղել իշխանապողության, ընդ որում ոչ թե իշխանապողության հանուն Հայաստանի Հանրապետության ապագային, այլ իշխանության հանուն Արցախի հանձնում։ Եվ այսօր մենք ականատեսենք դրա, որ 4 տարի անցել է իշխանությունը զավթելու պահից, 4 տարվա ընթացքում ժողովրդին ուղղակի էշի տեղ դնելով սրանք ամեն ինչ հանձնում են։ Եվ եթե ավելի պարս, շատ պարս օրինակի վրա բերենք, վերադառնանք մեր տնտեսական մասին, տեսեք Նիկոլենք ամեն օր հիացած պատմում են, թե ոնց է Հայաստանում քաղաքաշինության ոլորտում ինչ զարգացումներ կան, իշխանով վայավորացել շինարարական ծավալները, սա որը Չալաբյանին։ Հա, չէ, բարձր հանրապետության բոլորինը մերժել են։ Տեսեք, Նիկոլենք ամեն օր կիրառության մեջ են դնում, այդ Ժորժան, տեսեք, ինչ լավ է շինարարությունը, տարակումա, տեսեք, ինչ լավ տեմպերով առաջ են գնում, իրականության մեջ շատ բարձր բան է ունեցել, եթե վաղը ես որպես Հայաստանի Հանրապետության կառավարություն հայտարարեմ, որ 5 օրից Հայաստանի Հանրապետությունում այլևս հաց չի լինի, ակնհայտ է, որ այդ 5 օրվա մեջ Հայաստանում հացի վաճառքները ֆենոմենալ մակարդակի են հասնելու։ Նույն իրենք արեցին բնակարանաշինության ոլորտում, իրենք 1 տարի առաջ հայտարարեցին, որ եկամտահարկի հաշվի բնակարանների գնման ծրագիրը էտապային արդեն մոտենում է ավարտին, դրանով ստիպելով մարդկանց, որոնք նույնիսկ ֆինանսապես պատրաստ չեն մտնել այդ բեռի տակ, ստիպեցին, որ մարդիկ արագացնեն մտնեն այդ բեռի տակ, արդյունքում դուք ունեցաք բնակարանների շեշտակի հա աջ վաճառքի, բայց ես միանշանակ մտնում եմ, որ այդ գնորդների գերակշիռ մասը պատրաստ չէին ֆինանսապես դառնալու, եւ ապագայում շատ լուրջ խնդիրների առջև են կանգնելու, այսինքն Նիկոլենք ստերով այս ժողովրդին փորձում են ամեն ձև կերակրել, բայց կրկնում եմ, դիմադրության շարժումը չի կարող մարել, դիմադրության շարժումը դա մեկ անձի շարժում չէ, դիմադրության շարժումը դա հայ ժողովրդի շարժումն է, եւ այդ առումով կրկին վկայակոչում է ֆիզիկան, էներգիան չի կարող ցնդել օդից, չի լինում այդպես, էներգիան վերափոխվում է, վերաձևակերպվում է, բայց այն էներգիան պահպանվում է, եւ Նիկոլը եւ իր հիմնակիցները շատ շուտով ականատես են լինելու շատ ավելի մեծ բողոքի ալիքի եւ շատ ավելի արագ կդատապարտվեն։ Տեսեք, Անժելա ջան, արի անկեղծ լինենք, հա, ինչ որ մեկը կարող էր հավատալ, որ 45 օր անց 45 օր անց 15-20 հոգի, 15-20 հազար մարդ դուրս է գալու երկրից։ Ինձ որ ասում են, ես ասում եմ 5-6 օր։ Առաջին երկրորդն չէ։ Ես ասում եմ 5-6 օր, դրանից ավել ժողովրդին պայքար չի։ Բացարի ուտես, որ մեր ժողովուրդը շատ ավելի պայքարող տեսակն է, քան մենք մտածում ենք։ Եվ ես դրա համար ինքս ասում եմ, որ այո, կարող ա մի օր մի քիչ ավելի քիչ մարդ լինի, մի օր մի քիչ ավելի շատ, բայց միևնույն է ինքը հասնելու էպիկին, հասնելու էպիկին, քանի որ հայը դեմեթուրքի տակ ապրելու, այո, հայը ուզում է ապրել խաղաղ, հայը ուզում է ապրել լավ, բայց միանշանակ հայը չի ուզում ստրուկի կարգավիճակում ապրել, սա փաստ է։ Տեսեք, Հավանտարկյալ Սևադա Ղուկասյանը, գիտեք ով է, որ Հավանակին վերել էր կառավարության շենքի մոտ, իրեն էլ են կալանավորել, մենք իր մասին չենք հիշում, ով հայտնի է Էշով Փաշինյանի հետևից արժը գնալու եւ հայտարարել կառավարությունը, ով եկել էր դավաճանեշին հարցը տանելու, քաղաքով մանտանելու եւ նամակ դրել։ Իրան նստացրել են սուտ մատնության համար, Հայաստանի պատմության մեջ ես չգիտեմ տենց բան եղել է, թե որ մարդուն կալանավորեն սուտ մատնության օտվացով, այսինքն ինչ որ սուտ բան ասել, ընդհանրաբար սուտ, նույնիսկ եթե սուտ է, ուրեմն կալանավորել են դրա համար 200 ամսով։ Բայց կամ կտեսեք էլի, էլի ասում է տանել եմ նամակը գրել, խոստացել է նա, աչաջուրցի Սևադան գրում է, որ այնքան լավ է, որ սկսել է գիր գրել, պնդաճակատ, ես կարդացել եք, պնդաճակատ գիժը վերնագրում։ Հումոր, ես ասեմ, ես մարդու եւ կամքը եւ ամարձակությունը եւ հումորը տեղն է կեցի, այնքան լավ է, որ ազնվորեն պատրաստում եմ ոչ կյանքս անցկացնել այստեղ, մենակ թե իմանամ մի բարի լուրս տանամ այն մասին, որ Նիկոլ կոչող չարիքը անվերադարձ չքվել է Հայաստանից ու հայ ժողովրդի կյանքից, ընկերական բարերներով առանց դժող մեղադրյալ չակերտներ մեջ, ձեր ընկեր Սևադա մասնավորել է ինքը։ Ես է կրկին օգտվելով արդից եկեք բոլորին ողջունենք, այս բոլոր մարդկանց, որոնք անօրինական տարբեր ստատուսներով, տեսեք, իրենք ազատվեն այն ժամանակ, երբ որ մեր ժողովուրդը դուրս կգա մեծ քանակությամբ փողոց եւ վերջ կտա այս իշխանությանը, ես ցավով եմ դա ասում, բայց մենք պետք է գիտակցենք, որ նաեւ ես, դու եւ բոլորս
դիմադրության շարժման բոլոր անդամները նաև պատասխանատու են այս մարդկանց ազատության մեջ արագ գտնվելու համար։ Իրենց ազատության բանալին գտնվում է Ֆրանսիայի հրապարակում, այդ բանալին այնտեղ է։ Ժողովուրդ, մասնակցեք բոլոր հանրահավաքներին, թույլ տվեք հանդիմության առաջնորդերին իրագործել այն բոլոր բաները, որոնք կան։ Դուք շատ եք ուզում արագացնել պրոցեսները, որոշները ասում են, այ եկեք զավթենք, եկեք, չգիտեմ, ռազմական ինչ-որ բաներ անենք, ժողովուրդ, ամեն ինչը պետք է ճիշտ անել։ Եթե ինչ-որ մի բանը տանելու է դեպի այս դիմադրության շարժման փլուզում, ապա պետք չի դիմել այդ քայլերին, հավատացեք, բավականին լուրջ մարդիկ են ներգրաված այդ գործունեության մեջ, թե պատիվ ունեմ Դաշինքից, թե Հայաստան Դաշինքից, տեղի ունենում յուրաքանչյուր օր քննարկումներ, կայացում են որոշումներ, որոշումների հետ մենք համաձայն ենք, որոշների հետ համաձայն չենք, իհարկե կան բաներ, որ կարելի է ավելի լավ անել, կան խոսացողներ, որ միգուցե չպետք է խոսային, կամ կան մարդիկ, որոնք պետք է խոսային ու չեն խոսացել, այդ ամեն ինչը կլինի, բայց հիշեք, որ մենք պայքարում ենք թերքահպատակ իշխանության դեմ, եւ ցանկացած բան, որը մենք կարող ենք անել սխալ կամ ճիշտ, հաստատ վնաս չի տա։ Հանանի դեմ, նաեւ կոռուպցիայի դեմ, այսինքն երկիրը հանձնելու, նաեւ այդ ամենը չի։ Տեսեք, օրերս նաեւ դրա մասին էին խոսացել։ Մենք օրերս նաեւ դրա մասին էին խոսացել, որ Նիկոլա Փաշինյան եւ իր իշխանությունը Հայաստանի Հանրապետությանը եւ Արցախի Հանրապետությանը պատճառել է շուրջ 100 միլիարդ դոլարի վնաս, 100 միլիարդ դոլար։ Չեն հասկանում այդ ամեն մեկին, բոլորը պետք է հասկանան։ Ի վերջո, տեսեք, այն գումարները, որոնք այսօր ուղղվում են Արցախում բնակարանաշինությանը, դա ոչ թե նորություն է, այլ սա այն բնակարանները, որոնք ձեր պատճառով հայտնվել են Թուրքիի ձեռքում, այսօր դուք նույն բնակարաններն եք կառուցում, միջդեռ այդ փողը կարող է ուղղվել շատ այլ բաների վրա։ Իրենց գործարարներից մեկի իմ քայլական ասաց, որ ոչ մի ղեկավարային չափան չի արել արցախցիների համար, ինչքան անում է Նիկոլ Փաշինյանը, հիշում եք, որ Սուքեսի բան ասաց, որ իր թոշակ, իր աշխատավարձը վաստակելու հնարավորությունից, քանի որ դուք զրկել եք, այսպես ասես, Մովսես Հակոբյան, ապա պիտի դա, բայց ոչ միայն նորից Անժելա ջան, նորից շատ պարզ բան է, հա, 100 միլիարդ դոլարի վնասատվել, 200 միլիոն դոլարի շինարարություն, հիմա որն է ավելի շատ, մարդիկ պետք է դրա մասին մտածեն, ավելին, հա, մենք 100 միլիարդ վնաս 200 միլիոնի շինարարություն, այո, ընդ որում նորից այդ 200 միլիոնի շինարարությունը, եթե այսպես գնալ արշի, ես շինարարություն անում, ոնց որ են ասֆալտապատում էր, որ տա թուրքերին, թե անումա չէ, այդ հարցն էլ կա, դուք տեսեք որտեղ, որ ես արդեն չգիտեմ քանի հազար անգամ ասել, հանգիստ թողեք մեր փողոցը, 6-րդ անգամ փոսը փորում, ասֆալտ են անում, հասկանում եք, ես ինչ փողերի մասին եմ խոսքը, բան ճանապարհ չկա, ճանապարհաշինություն չկա, ասֆալտապատում, քերում են ասֆալտ, փորում են ասֆալտ, ինչու՞ չես հասկանում, 6-րդ անգամ։ Իսկ նաև նախորդ բանախոսը դուք խոսում եք այդ պարկերում գետնի վրա պահվող մեր անմահացած զինվորների մասին, երբ որ միակ բանը, այո, Անահիտ, ինչ է, ոնց է, ես էլ չեմ հիշում, բայց այդ առողջապահության նախարարը, որ ժամանակին միակ բանը, որ ինքը կարողացավ անել, հա, միակ բանը, որ ինքը կարողացավ անել, դա ներերեցություն խնդրելն էր, գիտեք, որ նաև քրեական գործը կարճվել է, քանի որ կարծում են, որ չկա որևէ մեղադրանք դրա մեջ, այո, ես ուղղակի դիմում եմ բոլոր այն ծնողներին եւ բարեկամներին, այն մեր զինվորների, որոնք ցավոք սրտի անմահացան մեր հայրենիքը պաշտպանելիս, եւ պետք է ասեմ, որ իրենք եւս պետք է մասնակից դառնան դիմադրության շարժմանը, քանի որ մենք ենք հենց այն մարդիկ, որոնք պնդում ենք, որ իրենց զավակները, իրենց եղբայրները չեն զոհվել հանուն ոչինչի, այլ զոհվել են հանուն մեր պետականության, որը այս իշխանությունը շարունակում է աճուրդի հանած պայել։ Եվ այդ առումով կոչով դիմում եմ նաև այդ ծնողներին, որ բոլորը լինեն Տիկին Լիդայի պես, օրինակի համար, բոլորը լինեն պարոն Գեղամ Նազարյանի պես, պայքարեն իրենց անմահացած երեխաների հանգստ, շիրիներին հանգստության համար, քանի որ ես համոզված եմ, որ ենք չեն կարող հանգիստ գիշերը քնել, չի կարող իրենց երեխաներին սպանդի ուղարկածը շարունակի ղեկավարել ես երկիրը, երևի այսքան։ Եվ վաղը ժամը 7-ի լինելու է։ Վաղը բոլորս պետք է լինենք Ֆրանսիայի հրապարակում, եւ կրկնում եմ, ոչ միայն վաղը, գիտեք, մարդկանց ոչ անընդհատ բանը, որ դե լավ, վաղը գնանք, վաղը կարևոր բան է, ժողովուրդ, ամեն օրը կարևոր, եթե պետք լինի 5 ամիս գնալ, 5 ամիս կգանք,
Ես ամեն ինչը թողել եմ, մի կողմ 4 տարիա կռիվ եմ տալի այս մարդկանցը։ Կռիվ եմ տալի, որովհետև հասկանում եմ, որ իմ անձնական բարեկեցությունը չի կարող գերադասել երկրին, չի կարող տենց բան լինել։ Մենք կորցնում ենք այս երկիրը։ Հասկացեք, ձեր բիզնեսը այս այն այս ամեն ինչ հասկանում եմ, բայց դուք պետք է առաջ երկին գիտակցեք, որ եթե մենք կորցնենք Հայաստանը, մենք կորցնելու ենք ամեն ինչ։ Ասեմ ավելին, դուք որպես ապագայի սփյուռքահայեր, դուք լինելու եք առանց հայրենիքի սփյուռքահայեր, եթե մենք այսօր կորցնենք մեր Հայաստանի Հանրապետությունը։ Իսկ դա ձեզ էլ ավելի շատ նվաստացուցիչ պայմաններում է դնելու այլ երկրում ապրելու։ Դրա համար փոխանակ մտածել, թե ստեղից ուր եք գնալու, մտածեք այստեղ մնալու մասին, մտածեք այստեղ զարգացնելու, այստեղ օր առաջ այս իշխանությունից ձերբ ազատվելու, և բոլորս միասին մեկտեղ փորձենք նոր Հայաստան կերտենք։ Եվ նաև վերջում են մի բան էլ ասեմ, որ անդադ ինչ-որ շպրտում են դաշտ մտքեր, որ եթե նոր դեմքեր կան, ժողովրդը դուրս կգա փողոց։ Ժողովրդ Հայաստանի Հանրապետությունը նոր դեմքեր չկան։ Որն են այդ նոր դեմքերը։ Ես երկից, բայց Արմանյակը ինչի՞ ավարտել։ Տեսեք, 4 տարի է, 4 տարի է Հայաստանում այսպես կոչված, ես այդ բառը չեմ սիրում, բայց կօգտագործեմ Նիկոլիկոմից, այսպես կոչված նախկինները 4 տարի է պայքարում են Նիկոլի դեմ։ Մարդիկ ինչ են ասում, ասում են, քանի նախկիններն են պայքարում, Նիկոլը կմնա։ Ես պնդում եմ, որ իրավիճակը հենց այդ հակառակն է։ Քանի Նիկոլն է նստած այնտեղ, նախկիները իր դեմ պայքարելու, որովհետև նախկիները միայն ունեն այդ հա պանդաճակատությունը միջևերջ կռիվ տալու իր այդ։ Ես չեմ տեսնում որևէ նոր ասած հա մարդ, որը նման մարտի նետվի Նիկոլիդը ինչպես դառնում են նախկինների ներկայացիչները, հա սա փաստ է։ Այն որ Նիկոլը հեռանա, միգուցե նախկիներից մի քանիսը հա իշխանության մեջ տեղ գտնեն, ապա իրանք էլ մի 2-3 տարի անց միանշանակ իրենց տեղը զիջելու են, որովհետև ոչ մեկի համար Հայաստանի Հանրապետության իշխանությունում այսօր լինելը հաստատ ինչ որ խաղ ու պարչիլի, դարնելու է բարդագույն աշխատանք, և 2-3 տարի օգնելուց հետո իրենք իրենց տեղը զիջելու են, բայց ոչ թե նորերին, այլ զիջելու են երիտասարդներին։ Քաղաքականության մեջ չես կարող մի օր արտանալ պրոֆեսիոնալներին, ճանապարհանցա ինչ երիտասարդներին, ինչ երիտասարդներին, տեսանք են պատիտակից փողոցից քերած երիտասարդների, տեսանք այնտեղ բաներ էլ կային, չէ՞, հենց բթամի դիրեկտորներ էլ կային, որ ողջունում էին ձեր ցավը տանենք։ Մի խոսքով, Անժելա ջան, եկեք ոչ մեկ չուսալեքվի։ Այդ պրիմիտիվ մակերեսային լոզուններից են, էլի ազատենք։ Հրապարակը տանք երիտասարդներին, դաշտը տանք երիտասարդներին, բայց փորձառու պրոֆեսիոնալ մարդիկ ուր գնան։ Հա, ուր պիտի ասի, ճանապարհ են անցել ցանկացած երկրի համար, զինվորական կլինի, պաշտոնյա կլինի, չգիտեմ ինչ կլինի, հարստություն է ճանապարհ անցած մարդը։ Դա հարստություն է, դա չի իր փորձառությամբ իր անցած ճանապարհը ի՞նչ է շարունակում, բանը։ Երիտասարդ ասֆալտից քերած բերեք, տեսեք ինչքան։ Մի խոսքով, ես էլ, դու էլ, բոլորս էլ, մենք զինվոր ենք այս պայքարում, այս պայքար ունի մեկ տեր, այդ պայքարի տիրոջ անունը Հայաստանի Հանրապետությունն է։ Հայաստանի Հանրապետությունում գնում է հայ-թուրքական լուրջ պատերազմ, հենց ներսում է գնում այսօր այդ պատերազմը։ Ես հավատացած եմ, որ Հայաստանի Հանրապետությունը հաղթելու է, և այդ հաղթանակի մեջ մենք ամեն մեկս մեր տեղում որպես զինվորներ պետք է անենք այն, ինչ մեզանից պահանջվում է։ Ասում են եկեք Ֆրանսիա ապրեք, եկեք Ֆրանսիա ապրեք, ասում են վաղ է, ես մի բան արեք, արեք, հավատացեք, որ այդ հարթակում հայտնված մարդիկ օր ու գիշեր մտածում են ինչպես փորձեն փրկել այս երկիրը։ Սա է միակ բանը, որ այսօր դրած է սեղանին, չկա որևէ այլ բան։ Անդադ ընդդիմության առաջնորդի անուն ասեք, սրանուն ասեք, համար ինձ մեկ է, ինձ պետք է այսօր կա խնդիր հեռացնել Նիկոլ Փաշինյանին, հետո թե ով կլինի վարչապետը, թե ով, անկեղծ արդեն այս պահին այդքան է կարևոր չէ, որովհետև հարթակի վրա չկա գետ մեկ Թուրքիայի ներկայացուցիչ, այսինքն եթե մենք տեսնենք, որ այդ հարթակում նաև կան Նիկոլա տիպ մարդիկ, ապա իհարկե մենք եկ ասենք, չէ, եկեք որոշենք ով ալնելու առաջնորդը, նոր գնանք առաջ, բայց այս հարթակը հայկական հարթակ է, այո, այս հարթակում կան մարդիկ, որոնց հասարակության մի մասը ընդունում է, մյուս մասը չի ընդունում, դա շատ բնական է, շատ նորմալ է, բայց այս հարթակում միանշանակ չկա թուրք, չկա։ Դրա համար կարևոր չէ, թե ով է այս հարթակից դառնալու Հայաստանի վարչապետը, շատ ավելի կարևոր է, որ գործող վարչապետին մենք իր տեղը ցույց տանք, իսկ իր տեղը հազար անգամ ասել եմ, նորից եմ ասում, ԱԶԵ-ի, ԱԱԾ-ի մեկուսարանն է, դա միակ տեղն է, որտեղ նա կարող է ողջ մնալ իշխանապողությունից հետո։ Դրա համար ժողովուրդ ջան, մասնակցեք այս հավաքներին, միուսատվեք, ամեն ինչ միանշանակ լավ է լինելու։ Շնորհակալություն, պիտի